buradan kan değil mi? Daha ben boyu değilim, anlaşımı nasıl görüyorum? Ne kadar antika boyu bir çıktı ama çok önemli şey. Tamam. Ne kadar çok moral edilmiş anlatıyor. Arkadaşım nasıl bana tatsız ki geçer. Bir tek ben yırgı ayırdım tatsız. Ya nasıl bana yırgı ayırdım. Orada ne kadar iyiydi. Ne Բայց եթե ընթացքի մեջ է դեր հարցը, ոնց կարող է քանդել կոնցեսիոները։ Եթե մշակույթի նախարարությունը որոշի, որ դա հուշարձան է։ Դե հարցը ինձ մենք կա, որպես պարագրաֆ ինձ դասը դեր կարարությունի չէ, այսպես հարցը լուծում, այս մշակույթի հարցը մասնակցել։ Ոնց նախարարությունն ասում, որ մենք ընթացքի մեջ հարցը եկող դուրս են, որ հարցը հանրացած։